որ երկրներ են արտահանվում հայկական միրգ պտուղ բանջարեղեն, ասում են 16 երկիր արդեն գնում է, բայց ավելի շատ է աշխարհագրությունը նախագծով որ ներկայացնում էիք, հղում էիք արես 16 երկրի։ Հա, դա այնտեղ բաներ կա, որ արտահանում ենք, տարբեր այնտեղ երկու ծրագիր ունենք, տարբեր իրականում տարբեր ծրագրերով 25 եւ ավելի երկիր արտահանվել է։ Տեսեք, օրինակ Ֆրանսիայի հետ կապված ասում են, հա լավ է, որ Ֆրանսիայում գործող Նարեկ Կարապետյանն է ասում, Ֆրանսիայում գործող հայկական խանութում ծիրան է վաճառվում, բայց ասում են դա այս ամբողջ խնդիրը չի լուծելու, ինչ կասեք։ Դե, այսպես ասեմ ձեզ, հիմա այս պահին մեծ հաշվով մենք որպես կառավարություն մեծ խնդիրը լուծել ենք։ Ես օրինակ չգիտեմ, մի կիլոգրամ, այ որ չխանգարեք պատասխանեմ։ Դուք եթե հիշում եք մեր մամուլում ինչ հոդվածներ կային, թե ինչպես են պատկերացնում, թե ապագայում որքան թափված ծիրան է լինելու գետնին, բայց մենք այս տարի ծիրանի բերքի խնդիր ունեինք, որքան թափված դեղց է լինելու գետնին, բայց ես որքան գիտեմ ծիրան չի թափվել գետնին, ոչ է եղել այս տարի։ Ծաղիկները չեն գնացել, լոլիկը չի թափվել, լոլիկը մթերվում է, հիմա վաճառվում է, արտահանվում է նաև, երեք էլ կառավարությունը որոշում է ընդունել, որով այլ երկրից այդ սահմանափակում է կիրառվել տոմատի մածուկի վրա, որը գալիս է Հայաստան, դրա հետևանքով արդեն 4 հայկական գործարան ինձ այսօր տեղեկացրել են, որ ամբողջ լոլիկը դաշտի եւ ջերմոցի, այսինքն այն ինչը որ մթերման ենթակա է, ամբողջ ծավալը կմթերվի